Լեռնային Ղարաբաղ մեկնելու համար հայերի հետ միասին կամավորագրվում են եզդիներ։ Երեք երեկոյան եզդի կամավորները հայերի հետ տարբեր ավտոբուսներով մեկնել են Ստեփանակերտ, որտեղ մի քանի ժամ սպասելուց հետո ընդգրկվել են տարբեր զորամասերում։ Եզդիները այս պահին հիմնականում այդ պայքարի մեջ ընդգրկված են անհատապես, այսինքն դեռևս չի ստեղծվել մի խմբավորում, մի ջոկատ, որտեղ կլինեն միայն եզդիներ։ Այս պահին պայքարում ենք ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները եւ մարհավանքների հետ ենք տարբեր խմբերում եզդիներ կան կամավորական խմբերում։ Մենք ավելի քան պատրաստական ենք միշտ ենք պատրաստական եղել։ Հենորվան ընկերտ մենք մեր բարեկամությունն ու ախպերությունն ավելենք հայերի հետ, այդ օրվանից մենք պատրաստական ենք միջև հենց այս պահին։ Ապրիլի 2-ին Ղարաբաղի սահմանում զոհվել էր ազգությամբ եզդի զինծառայող Քյարամ Սլոյանը։ 20-ամյա Քյարամը Արագածոտնի մարզի Արտաշավան գյուղից էր։ Քյարամի սպանությունը ամենադաժան կադրերից էր երևի այս մի քանի օրվա պայքարի, որտեղ սպանությունը կատարվել է շատ դաժան ձևով, դեպքը փաստորեն տեղի ունեցել այն վայրում, որտեղ ադրբեջանցիները ժամանակավոր օկուպացիա էին հաստատել եւ զինվորը Մարտակերտի զորամասում ծառայած զինվոր է եղել եւ մնացած տղաների պես ինքն էլ ընկել է այդ մարտում, ընկել է ադրբեջանցիների ձեռքը ու ենթարկվել է դաժան կտանքներին։ Եզդիական համայնքը հայտնում է նաեւ եզդիական ջոկատ ստեղծելու պատրաստակամության մասին։ 90-ականների Լեռնային Ղարաբաղի ազատամարտի ժամանակ հայկական ջոկատների կողքին պայքարել է 500 հոգանոց եզդիական ջոկատը։ Ջոկատը 36 զոհ է ունեցել, որոնցից 6-ը թաղված են Եռաբլուրում։